Գորիս կապան ճանապարհի այլ ընտրանքային Տաթև աղվանի քանդված ճանապարհի վերակառուցման համար կառավարությունը լրացուցիչ գումար հատկացրեց։ Ճանապարհը շահգործման էր հանձնվել նախորդ տարվա վերջին Նիկոլ Փաշինյանի բնորոշմամբ ֆորս մաժորային իրավիճակում։ Կարճ ժամանակից արդեն ճանապարհը լուրջ խնդիրներ ունեցավ։ Եվ մենք ըստ էության տարվա սկզբից սկսեցինք աշխատել այդ ուղղությամբ, եւ հիմա իմ ունեցած վերջին տեղեկություններով մեծ մասը խնդիրների լուծվել է եւ մնացել է վերջին 500 մետր մետրանոց մի հատված, որտեղ այդ փոսերի հարցը պետք է լուծենք։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարն էլ հավելեց, որ արդեն վաղը ճանապարհին փոսեր չեն լինի, ամբողջովին ասֆալտապատված կլինի։ Երրորդ շերտը արդեն տեղադրման պրոցեսը սկսվել է, մոտ 5-8 կիլոմետր տեղադրվել է։ Հավանաբար, եթե հասցնենք հաջորդ կառավարության նիստում մյուս շինարարին գումար կհատկացնենք այնտեղի վերջին շերտի համար, եւ այս ընթացքում չի բացառվում, որ քանի որ բավական շատ էր խնդիրները որոշ տեղերում, նորից եթե խնդիրներ ծագեն, ընդհանրապես շինարարները դրանք կշտկեն եւ վերջին շերտը կտեղադրեն։ Իսկ սկզբանե այս ճանապարհը միջհամայնքային շահագործման համար էր նախատեսված, փլուզման խնդիրները նաև ավելի լայն շահագործման հետ են կապված։ Փաշինյանը հետաքրքրվում է, կա երաշխիք, որ հիմա այդ ճանապարհն առանց խնդիրների նաև բեռնատարներին կսպասարկի։ Սանոսյան 90% վստահ է, որ կսպասարկի, բայց խնդիրներ կարող են ծագել։ Ենթադրում ենք երրորդ շերտի տեղադրումը այդ առումով հարցը կարգավորի, եւ նաեւ գիտեք կշերկների համակարգը, որ հիմա կիրառվում է, եթե մեր այդ հատվածով անցնող բեռնատարները շատ արդեն գերբեռնված չլինեն, որովհետեւ հիմնականում ճանապարհը, այսպես ասած, շարքից դուրս էր եկել Կապանից Երևան եկող ուղղությունը, ոչ թե հակառակ, որը ցույց է տալիս, որ նաեւ բացի եղած տարբեր խնդիրներից, այդտեղ կարևոր մեղքի բաժին ունեն նաեւ ծանրավ բեռնված մեքենաները։ Նիստի ընթացքում Նիկոլ Փաշինյանը նաև նկատեց, որ ճանապարհ շինարարական ընկերությունները գերծանրաբեռնված են եւ պետական պատվերը իրականացնելու խնդիր ունեն։ Խնդիրը կապեց նաև պետական գնումների համակարգի հետ։ Ցավոք սրտի, որոշ տեղերում նկատում ենք իրավիճակ, երբ որ ընկերությունները, այդպես ինքնամոռած մրցույթների մասնակցում են, հաղթում են, հետո ժամկետների առումով պետական պատվեր իրականացնելու խնդիր են ունենում։ Մենք պետք է, իհարկե, եթե ժամկետում հասցնի, մենք մեխանիզմներ ունենք, սև ցուցակ, բանկային երաշխիք, բայց դրանից մխիթարություն չի դա, որովհետև մեզ պետք չի, որ մենք բանկային երաշխիքը հետ քաշենք կամ տուգանենք կամ սև ցուցակ գցենք, մեզ ճանապարհն է պետք։ Գնել Սանոսյանն ընդգծեց, որ ընկերություններին վերահսկելու համար անհրաժեշտ բոլոր մեխանիզմներին տիրապետում են։ Եվ վերջերս բոլորին հրավիրել ենք նախարարություն, ասել ենք այն երևույթը, որ ձեզ կթվա, թե դեկտեմբերին կներենք, որ ես ամառը չաշխատեցիք եւ ծրագիրը կտեղափոխենք 23 թվական, այդպես չի լինելու։ Բա ոնց է լինելու։ Կպատժենք, պայմանագիրը կդադարեցնենք, կգնան սև ցուցակ եւ այլն։ Անցյալ տարի ճանապարհների հիմնանորոգման համար հատկացված 33 միլիարդ դրամից ծախսվել է 21-ը։ Այս տարի հատկացվել է եւս 60 միլիարդ դրամ։ Գնել Սանոսյանի դիտարկմամբ կառավարության ճանապարհաշինական ծրագրերի արագ իրականացման համար Հայաստանի շինարարական կազմակերպությունների հզորությունը չի բավարարում։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական,